Գրիգորի չէին համար որպես է եղել։ Ես այսօր երկրորդ անգամ օրս կորցրի։ Մենք Տեր Թոթիկի դպրոցում չենք սովորում, որ սենյակից դուրս գալու համար մի հատ էլ անկյուն կանգնացնեք։ Եթե շարունակես իմ հետ ցենց հավասարը հավասարի հետ կռիվ տաս, կգնաս քո սենյակ ու մինչև երկու շաբթի այնտեղից դուրս չես գա, հասկացա՞ր։ Դու գալիս ես ստեղ նրա համար, որ վստահ լինես, որ ես կլռեմ։ Բայց չէ, ես արդեն ասացի ինչ ենք անում։ Կամ դու հենց հիմա գնում ես ու էլ չես գալիս, կամ ես ընկեր Սահակյանին ասում եմ։ Վարդուի, ես ամեն ինչ ինձ հեչ դուր չի գալիս։ Մենք ուրիշ տարբերակ չունենք։